աշակերտի առաջադիմությամբ պայմանավորված խտրականություն։ Նարենը տխրել է, որովհետև գրականության դասն է, բարձրաձայն և հերթով ընթերցելու են, իսկ ինքը դանդաղ ու դժվարությամբ է կարդում։ Նարեի դասընկերները հաճախ ծաղրում են նրան։ Գիշերն այստեղ կանցկացնենք, մինչև Նարեն կարդա։ Ուսուցիչը նկատում է այս իրավիճակը և գիտակցում, որ երեխաներն իր օգնության կարիքն ունեն։ Մանկավարժական աշխատողների վարքականոն։ Մանկավարժը պետք է գիտակցի իր սոցիալական դերի, հետևաբար հասարակության մեջ սոցիալական դերը գիտակցող անհատի ձևավորման գործում իր առաքելությունը, պետք է հարգի սովորողի անհատականությունը անկախ նրա ազգությունից, տարիքային, ֆիզիկական, մտավոր, անձնային առանձնահատկություններից, դավանանքից, ռասայից, սեռից, լեզվից, ընտանեկան և սոցիալական կարգավիճակից։ Այսօր քննարկելու ենք մեր ուժեղ և թույլ կողմերը։ Թերթիկի մի կողմում գրեք, թե ինչն է ձեզ մոտ շատ լավ ստացվում, իսկ մյուսում՝ ինչից եք դժվարանում։ Երեխաներ, թերթիկի վրա ձեր անունը մի գրեք, անկեղծ եղեք։ Ես լավ եմ մաթեմատիկայից, ես հեծանիվ վարել չեմ կարողանում։ Ես լավ ֆուտբոլ եմ խաղում, ես դժվարանում եմ պատմել։ Ես լավ նկարում եմ, ես դանդաղ եմ կարդում։ Տեսնում եք, բոլորս տարբեր ենք, ունենք մեր ուժեղ և թույլ կողմերը։ Մեկ բան լավ է ստացվում, մեկ այլ բան դժվարանում ենք անել։ Համաձայն եք, չէ՞, որ չի կարելի ծաղրել, երբ մեկը դժվարանում է ինչ-որ բան անել։ Հիշեք նաև, որ մենք միշտ կարող ենք իրար օգնել հաղթահարել դժվարությունները։ Վարքականոնին համապատասխան ուսուցիչը գիտակցեց իր սոցիալական պատասխանատվությունը, չխտրականացրեց սովորողին նրա առաջադիմության կամ կարողությունների հիմքով և խրախուսեց սովորողներին հարգել միմյանց։